pari lui spălorin. Այսօր բլոգս սկսում եմ այստեղից, միասին եկել ենք խանութներ, այս արևին մի նայեք ժողովուրդ շատ ցուրտ է, առավոտ շուտ է մեզ մոտ, ինձ կես երեխեքին տալ եմ դպրոց ու գնում խանութներ, հիմա կսկսեմ ամենավերջից, հա, վերջինը Lidl-ն է, բայց հերթով մտնելու եմ։ Այսօր որոշել եմ ձեզ ցույց տալ օրինակ մի քանի product-ներ, որ անհնար է գտնել Հայաստանում, կամ եթե հնարավոր է գտնել, վստահ եմ ոչ մենք ոչ փնտրելա, ոչ գնելա, չգիտեմ, եթե իհարկե իսպանացի չի կամ եվրոպացի չի, մի խոսքով, եթե հետաքրքրեց, անպայման նայեք շարունակությունը, որպեսզի տեսնեք, ինչի ինձ ցույց եմ տալիս, որովհետև ես համդրել եմ գլխարկ, համ կուտկայս վրայի, հա, կապիշոնն եմ դրել, քանի որ շատ ցուրտ է ու սառել է իմ ամբողջ ջերեսը, մի խոսքով, հասանք տեղ, գնում եմ առաջինը Lidl, անեմ գնումներս ու հերթով ձեզ ցույց տամ։ Վերցում եմ սմբուկներ, քանի որ որոշել եմ աղցան պատրաստել, իդեպ շատ համեղ աղցան է, այստեղ ձեզ ցույց եմ տալիս հացաբուլկեղենի բաժինը, իդեպ Lidl-ինը ամենամեծն է, կարծում եմ այս բոլոր խանութներից, որը որ ես այս ընթացքում գնացել եմ, տեսեք տարբեր տեսակի հացեր, խմորեղեններ, թխուկներ, ամեն ինչ այստեղ առկա է, բոլորը թխվում են տեղում և շատ թարմ են այս դոնատներից, վերջում անպայման կվերցնենք, այստեղ նայում եմ, տեսնում եմ, որ սուրճ էլի չկա, ու պարզում եմ, որ ես այն օրը վերցրել էի վերջին սուրճը այս մասնաճյուղի, այդ տեսակից այլևս չկա, վերցնում եմ թեյ, դա իմ սիրելի թեյն է, ասեմ, որ սովորական սև թեյ է, բայց շատ համեղ է, իսկ մյուս խանութներից գներեմ սև թեյ, և այդքան ինձ դուր չի եկել, վերցնում եմ միշտ Lidl-ից, տեսեք ես հատվածից կարելի է գտնել ամեն ինչ, տնտեսական ապրանքներ, հագուստ, մարզասարքեր, խոհանոցային ապրանքներ, մի խոսքով ամեն ինչ այստեղ առկա է լինում, ու մենք ամսագրերի միջոցով տեղեկանում ենք, թե որ օրը ինչ է լինելու այս հատվածում ու արդեն ըստ այդ ցանկի, եթե քեզ ինչ-որ բան հարկավոր է, գնում ես այդ օրը և գնում ես այդ ապրանքը, վերցնում եմ իհարկե խոզի միս, իմ սիրելի սերուցքային պանիրը, երկու կարակ եմ վերցնում, քանի որ տորսիկ ենք թխելու, իսկ այս կարակները շատ-շատ լավն են, այս տախտակից տեսա, շատ հավանեցի, որոշեցի վերցնել, երկու կողմանի է, և այդպես վերցնում եմ դոնատները և շտապում եմ Մերկադոնա, քանի որ այնտեղից ավելի շատ գնումներ եմ կատարում, սովորաբար այստեղ ինձ ավելի հարմար է, քանի որ տեսականին շատ ավելի պարզ ու հարմար է ցուցադրված, գները ևս շատ պարզ հասանելի են, իսկ օրինակ Lidl-ում շատ դժվար է կողմնորոշվել, այսպես տարբեր գնումներ եմ կատարում կենցաղային, քանի որ պատրաստում ենք ծնունդի, այսպես գեղեցիկ սեղանի համար նախատեսված բաներ եմ վերցնում, երեխաների համար խոզանակ եմ վերցնում, հաճախ ենք փոխում, այս անգամ որոշեցի այս տեսակը վերցնել, քանի որ արգիշտին վերջը Spider-Man-ի նկատմամբ որոշակի սերունի, այս հատակի հեղուկն եմ վերցնում, որը շատ լավն է, քանի որ նաև մանրեասպան է, միջատների դեմ է, այս սուրճը վերցրեցի, սա փորձենք, և էլի խմորեղենի համար տարբեր քաղցրեղեն եմ վերցնում, հիմա անցնենք այն ցանկին, որը հաստատ մենք չենք գնի, և ես այդպես ուշադիր չեմ եղել, արդյոք կա այսպիսի տեսականի Հայաստանում, հնարավոր է, որ սուպերմարկետներում լինի, բայց մենք հաստատ չենք օգտագործի, սրանք արգանակներ են տարբեր տեսակի բանջարեղեններով, մսամթերքով, ծովամթերքով, իմիջիայլոց այստեղ շատ լայն տարածում ունի, և բոլորը գնում են, ես նկատել եմ, որ տարբեր տեսակների օգտագործում են, սա օրինակ կրեմապուրի համար է հավի մսով, ծովամթերքով, մթերքի կա, ամեն տեսակի տարբեր բանջարեղեններով ու համեմունքներով այստեղ ներկայացված է մի մեծ լայն բաժին է, սա խամոնների հատվածն է, որտեղ աշխատում են հիմնականում կանայք, այսպիսի բաժին հաստատ չեն գտնի մեր սուպերմարկետներում, իմիջիայլոց խամոն կտրատելը առանձին մասնագիտություն է և այսպես շատ հարգի, այսպես բարակ-բարակ գեղեցիկ կտրատում են ու տեղավորում են այսպիսի ամանների մեջ, սրանք չորիսոներ են, էլի շատ մեծ լայն բաժին ունի այս չորիսոների տեսականի, իհարկե ես այդքան էլ չհավանեցի, բայց իրենք շատ են սիրում և շատ են ուտում, սրանք տարբեր տեսակի պաշտետներ են, սրանք հատուկ ապուրների համար նախատեսված միս է, հա, աղիքի մեջ, տեսնում եք տարբեր համեմունքներով համեմված, կտրատում են ու ապուրներ են պատրաստում, անկեղծ կլինեմ, երբեք չեմ փորձի, անգամ պատրաստի վիճակում, հիմա պահածոներին անցնենք, սա պահածոյացված կարտոֆիլ է, չգիտեմ ինչ իմաստ ունի պահածոյացնել կարտոֆիլը, բայց ամեն դեպքում մարդիկ
մարդիկ գնում են, սրա արդեն պատրաստված տարբեր բանջարեղեններ են, բազուկ, գազար, կտրատված տարբեր ձևերով, այստեղ կա նաև խորոված կարմիր պղպեղ, որի համար իրոք շնորհակալ եմ, ես հաճախ եմ գնում, սա Արմավենու որևէ հատված է արդեն պատրաստված, հիմա անցնում ենք տարօրինակ մթերքների, օրինակ խոզի յուղ հալածված, որը վաճառում են, սա արդեն աղիքի մեջ թարմ միս է, տարբեր համեմունքներով ու տարբեր տեսականիով, մի տեսակը փորձելեմ ու անկեղծ կլինեմ, ինձ ընդհանրապես դուր չի եկել, հատկապես տապակելի շատ վատ հոտ ունի, այս տեսակը ես երևի երբեք չեմ գնի, առաջին անգամ եմ անգամ ձեռքս բռնում։ Սա հատուկ ապուրներ ու արգանակներ ստանալու համար 5 տարբեր տեսակի մսեր են, հավ, տավար, խոզ եւ այլն, այդպես եփում ես եւ արգանակ ես ստանում, սա տավարի ոսկորներ, որոնցով ես խաշ եի պատրաստել, սա չգիտեմ, տարօրինակ խոզի միս է, յուղի մեջ սրանք տարբեր տեսակի տարօրինակ մթերքներ են։ Բարի օր, նորից բարի օր, քանի որ ես առաջին անգամ եմ երևում այսօրվա վլոգի մեջ։ Այսօր շատ խառը օրեմ ունեցա ու հիմա միշտ ես հետ կիսվեմ։ Տեսակ, որ միասին գնումներ ենք անում ու ես այսպես վերջի խանութը պետք է մտնեի, մնացել էր, որ մտնեի Aldi ու ինչպես միշտ պանիր գնեի։ Ու այսպես հեռախոսը գրպանիցս հանում եմ, երբ Մերկադոնայում ես իրերը դասավորում եմ, այդ ընթացքում իհարկե հեռախոսը գրպանում ես ու ոչ զանգ եմ լսում, ոչ ոք բան, քանի որ ես մտածելով թե որը որտեղ դնեմ, որ ավելի համար մար, ավելի կոմպակտ ստացվի, որ արագ կողանեմ տուն գալ, դուրս եմ գալիս խանութից, հեռախոսը գրպանիցս հանում ու տեսնում եմ, որ չգիտեմ քանի հատ զանգ հայրիկիցս իր կնոջից ու խոսքով, այսպես այնքան զանգ ու դպրոցից անծանոթ համար, իհարկե դպրոցի համարին չէի հետ զանգի, քանի որ չեմ վերցնում, հա, պատասխանում է այդ ապտուատվիչիկ, ինչպես ասում են, ու զանգում եմ առաջինը, պապայիս, ինձ ասում, այ բալես, ուր ես, դպրոցից են զանգել, շու տարահասի, տղետ լացում է, ականջը ցավում է, ու դուք մի հատ իմ վիճակը պատկերացրեք, խնդրում եմ, ես այդ պահին արդեն չեմ գիտակցում, որ ինձ ձեռքը բավականին ծանր, հա, ունեմ մեկ կարետոն ու մի հատ մեծ տոպրակ լիքը, չգիտեմ ինչ արագությամբ եմ քայլում, բավականին հեռու եմ դպրոցից, հիմա մտածում եմ, ես ինչ օրտակարգ բան ա եղել, որ զանգել են էլի, որովհետև այսքան ժամանակ չի եղել տենց մի դեպ, որ դպրոցից զանգեն, մի խոսքով խելագարված ասնում եմ տեղ ու տեսնում եմ, որ ոչ մի բան չի եղել, ուղղակի ինքը լացում ա ու ասում ա, որ իր ականջը ցավում ա, արգիշտին այսպես շատ դժվար է դպրոց գնում, այսինքն քանի օրը բավականին ավելի ընկերացել է, հա, ավելի հաճույքով է գնում, այսօր հոկերերը անգամ սպորտային համազգեստ առաջին անգամ էս տարվա մեջ ամբողջ էս ընթացքում էլի ինչ գնում է դպրոց, ու մի խոսքով ասեմ, որ չեն ուզեցել, որ ինքը երկար լացի, որպեսզի հանկարծ էլի չնեղվի եւ այլն, ու որոշել են, որ զանգեն ինձ, որ ես գամ տանեմ տուն, որ ինքը շատ չնեղվի, որ իրեն չենք հասկանում, էլի թե ինքը ինչ ասում, ինչի ացավում իր ականջը եւ այլն, բայց դուք պատկերացեք, չէ՞, այդ ճանապարհին ինչեր եմ մտածել, թե ինչի ացավում իր ականջը, կամ ինչ ա եղել, արունագալիս, վնասվել ա, չգիտեմ, մի խոսքով հիմա էլ էլի գնումների են գնում, քանի որ այսպես ամսական գնումների ես սիրում եմ, որ միանգամից անենք, ամուսինիս էլ ա միացել մեզ, արգիշտին էլ հիմա էլի գնում են գնումների, արդեն առօրյա գնումները, այսպես ընթացքը ցույց չեմ տա, հասնենք տուն, ցույց կտամ, թե ինչ եմ վերցրել, աշխատում եմ այսպես պաշար, հա, գնել, որ գրեթե ամսվա ընթացքում գոնե այն ամենակենցաղային բաների համար անընդհատ խանութ չգամ, քանի որ ժամանակի անիմաստ կորուստ է, մի խոսքով էլ կկիսվեմ ձեզ հետ իմ գնումներով, սա էլ իմ այսօրվա խելահեղ
օրվա մի դրվագ։ Արդեն հասանք գնաց։ Արկիստի ականջը ցավում էր եւ ընդհանրապես տրամադրություն չուներ, բայց գնումների ընթացքում մի փոքր մոռացավ ականջի ցավի մասին։ Ես դասավորել եմ ձեզ համար, քանի որ այս երկրորդ գնումները արագ-արագացինք, չնկարեցի, քանի որ շտապում ենք, հիմա այլիտեղ ենք գնալու միասին, դրա համար արագ-արագ ձեզ միա ցույց տամ, թե ինչ եմ գնել, սա առօրյա, հա, գնումներ, այդպես որ գոնե մի շաբաթ, երկու շաբաթ անընդհատ չգնամ, հա, ինչ որ սպառզմաների համար խանութ, այդպես մի անգամից գնեցին, քանի որ այդ անընդհատ խանութ գնալը ինձանից բավականին ժամանակ է խլում, այդպես հիմա ցույց տամ։ Իհարկե, այդպես նորություն չկա, բայց դա ամեն դեպքում ցույց տամ, շնորհակալ եմ։ Այս հատվածում ավելի շատ տնտեսական բաներ եմ դրել, օդափոխությունից հետո որոշել եմ սրանք թարմացնեմ, սրանցից բոլոր այս հագուստի պահարանների մեջ դնում եմ, քանի որ ամառ հա ձմեռ է տեսականու համար, քանի որ երկու ամիս է ժամանակը, ու ես չէի նկատել, վերջերս նկատեցի, որ ինքը ժամանակ ունի, դրա համար նորերն եմ գնել, որպեսզի թարմացեմ, քանի որ հաստատ երկու ամիսը անցել է։ Ես առավոտը տեսել եկ, որ փոքր ձեթ եմ գնել, բայց այսօր մեծն էլ գնեցինք, որպեսզի այդ ձեթի խնդիրը չլինի, այսպեսի պեչենկաներ, իմիջալից շատ-շատ համեղ են սրանք, վրան այսպես ընդեղեն է, հա, շատ համեղ է, սա ասես պանքեյք լինի ու շոկոլադով, հավանում են երեխեքը, չգիտեմ, ես ճիշտ ասած դեմ եմ, որ այդքան շատ քաղցրեղեն ուտեմ, բայց չգիտեմ, ուտում են։ Սա վարունգ, պամիդոր, բանաններ, այստեղ կարմիր լոբի եմ վերցրել, իմ ջալյոց ասեմ, որ շատ հաջող են, այսպես որ սենց տեսնում եք, մի տեսակ ոնց որ պխտոր չէ երևա, բայց իրականում այդպես չի, ես բացում եմ ու լավ լվանում եմ, իրենք այսպես հատիկ-հատիկ են, անգամ ես պասուս տոլում այի մեջ օգտագործել ու չէր այսպես, ոնց ասեմ, չէր լխկվել, ոչինչ չէր եղել։ Սա մեր մշտական կապուչինոն է, սա Մերկադոնայից եմ վերցնում, շատ համով է, հենց Ֆրանկֆուրտ, շատ-շատ լավն է երեխեքի համար, գոնե որ ուտում են որակով ուտեն։ Այս մեր սովորական տոմատները, այս մարինացված սունկա, դե տեսել եք արդեն առավոտը մարինացված ամեն ինչ վերցրել է, ինչը որ չէի վերցրել, կուկուրուզը տենք վերցրել, այս արգիշտիկը ուզեց վերցրեցինք, մակարոններ, այս մի ամիս մեզ բավական է, ինչպես տեսնեք, այս մանրներից ենք սովորաբար վերցնում, սրանցից մշտական են ինչ-որ վերցնում եմ, սա տոմատները, իմ կարակը մշտական, սա սերուցքի եփելու համար է, պարակոսինար, իսկ սա արդեն 35%-ից բարձր է տորթերի համար, շաքարավազ է, թթվասեր է, կամ չգիտեմ ոնց են ասում, սեր է կաթի, քանի որ այդպես է վրան ավելի շատ գրված, սա սովորական ֆերայտին է, սա շատ համար ձուկ է, հենց տոմատի մեջ, մենք անգամ փորձել ենք, լավն էր, սա էլ ենք վերցրել, թունա ես վերցրել էի, սա էլ վերցրեցինք, այդպես սա էլ մեր արագ գնումներից մի մաս, իհարկե դեռ ահագին բան ունեմ վերցնելու, մրգեր, բանջարեղեն, այդպես։ Ես ուղղակի օփշում եմ, այստեղ այդքան շատ են, հա, չինացիներ, կորեացիներ, որ ցենց քայլում ես, քեզ թվում է թե Չինաստանում ես, բայց այս տարբերակի, հա, ինձ սիրած, այն մեր ռոլտենների համը չկա, շատ-շատ անիմաստ համեր են գալիս, այսպես միայն լիքը սոյա ու վերջ, ու սող, անիմաստ բան։ Ինչքան որ կա, գրեթե բոլորից ես արդեն փորձել եմ, ընդհանրապես մի տարբերակ ա եղել, որ ինձ այսպես համեմատաբար դուր ա եկել, այն էլ նենց խանութից եմ գնել, որ ինչ ճանապարհ, ինչի, այդքան հեռու չէ, ուղղակի ինչ ճանապարհ, ինչի, ու հաստատ դրա համար չեմ գնա հասնեմ այդ խանութ, մի խոսքով։ Այդ էլ այդպես ու ասեմ, որ ինքը բավականին թանկարժի, այսինքն եթե Հայաստանում ենք գնում ենք մոտավորապես 200 դրամ, հա, այստեղ ինքը ավելի լավ էր, մոտավորապես արժեն 2-250, այս պարզերը ավելի մատչելի են, բայց ինքը այդքան էլ մատչելի չի, ինչպես Հայաստանում, այդպես մի խոսքով։ Հիմա դուրս գամ ու զրուցելով գնանք արդեն մանային վերցնեն, քանի որ ուշանամ, գնացի։ Այս էլ իմ գնումները, իհարկե առաջին մասը արդեն տեսել եք։ Ալդի պանիրը ինչպես ասեցի մնաց, հետևաբար վաղը կգնամ Ալդի պանիրի համար, պանիրի հետ կապված պլաններ ունեի, բայց քանի որ այդպես ստացվեց, երևի այդ պլանները մնացին էլի։ Ասացի, որ էլի միասին տեղ են գնալու, մանային վերցրել եմ, հուսով եմ, որ ինքը այդքան կքայլի, քանի որ դպրոցից որտեղ որ գնում ենք բավականին հեռու է ստացվում, այստեղ բավականին աղմուկ կա, մի քիչ քայլեմ ու նորից ես կմիանամ։ Դե համար էսպիսի բան եմ վերցրել, էսպիսի բան եմ վերցրել,
vor uti u dimana, michev gnangan. Ases khachapuri, ha, ini uvaki meche urish pani du bekona, vor iran dur chi galis, inka michuk chutum, huma ktesnek et khamor utelo, michuk chuti. Բայց մի բան ուտի, որ դիմանա բավականին երկար քայլելու ենք, հազիվ են մի ժամից տուն հասնենք։ Կդիմանաս? Չէ, ասելա չէ, տեսակ չէ, նշանակում որ իմ գործը բավականին բարդ հասնելու։ Դե կնսեք, ինչ ասում ես մազերը թե չէ։ Ճիշտ ասած, դեռ մանուկ տարիում ես միշտ այսպես էի լինում դպրոցում, շատ էի սիրում այսպես լինել։ Բայց վերջերս այս մազերից քչանալու հետ կապված չէի անում, բայց որ հիմա արագ եսպես պետք էր մի բան անեմ, չգիտեմ, մի քիչ ուզում էի ավելի ու լինեի ձեր համար, մտածեցի անեմ, ոնց էլ այդքան էլ վատ չի, այս վերջին կտրելուց հետո մազերս մի փոքր թարմացել են, ու անպայման գրեք մեկնաբանություն, ոնց է, ասել այդ ժելեն, հա, մազերի երևի մի տարի առաջ վերցրել ու այսպես մեր Հայաստանի այդ ավանդույթներով կարդացի ամենաուժեղը վերցրեցի, բայց այնքան ուժեղը, եթե մի փոքր շատ քսեմ, մազերս սուղակի կքարան, այսպես շատ քիչ, հա, այսպես մի երևի 3-4 գրամ, այնքան որ ծայրերին եմ արել։ Մաման էլ արել։ Ու այդպես գնահատեք, ինչպես է ուղիղ մազերը վասազում, թե այսպես։ Այսպես։ Մանուշ շատ ասիրեմ, որ ես ինչ-որ սպարված եմ, կամ չգիտեմ ինչ-որ մի բան առած եմ։ Լավ, վազեցինք, արդեն շտապենք, հասնենք տեղ, էլի կմիանանք։ Այգեղություն, հետո կանդիպենք։ Խոնուտների փողոցով ենք գալիս, ուզում եմ տեսնել Adidas-ի կամ Nike-ի խանութում կլինի Manet-ի սպիտակ ոթասներից, որոնցից երկուսից էլ ունեցել եմ Adidas եւ Nike, երկուսն էլ շատ որակով աղել, ինչքան լվացել եմ, ոչինչ բան չի եղել, իսկ ես շփոթ երկու անգամ լվանում եմ, հատկապես սպիտակ ոթասներին, ես ուղղակի զարմանում եմ, թե ինչքան որակով են, որ ընդհանրապես ոչինչ բան չի լինում, բայց հիմա Իրանը փոքրացել է, անպայման կուզենամ էլի այդ երկուսից մեկը գնել, եթե նոր մոդել լինի, ավելի լավ, նոր մոդելը հիմա մի հատ նայենք, տեսնենք կա թե չկա, իմիջալյոց այստեղ հիմա ոչ թե զեղճեր լինել, այսպես է գրվում երկու, հա, կրկնակի զեղճեր է, տեսնենք էլի, եթե լինի, այլ կվերցնենք մի անգամից, ես ցույց կտամ, եթե վերցնենք, եթե չէ, ուրեմն պետք է գնանք ինչ-որ այլ տեղ, որ լինի այդ բրենդային կոշիկներ, քանի որ այստեղի սովորական խանութներում բրենդներ չեն լինում, հա, կամ տեղական ինչ-որ բրենդներ են լինում ավելի, բայց դրանք էլ որակով չեն, վերջերս արգիշտի համար գնեցի, այդ կարերից քանդվեցին ու դուրս եկան այդ ամբողջ կաշիները, խոսքով այ այսպես տեսեք, բոլոր կոշիկների վրա գրված է, թե ինչքան են զեղչվել եւ նշված է, որ կրկնակի է զեղչված տեսականին, իհարկե կարող է քաշվել եւ համոզվել, դրանք իրական զեղչեր են, բոլորը զեղչվում են, եթե իհարկե զեղչ կա այդ տեսականու համար, ասեմ, որ Իսպանիան չի փայլում իր նորաձևությամբ, կարող եք համոզվել անգամ ուղակի 5 րոպե Իսպանիայում քայլելուց եւ կհասկանաք, որ մարդիկ ավելի հարմարավետի կողնակից են, քան գեղեցիկի, եւ խանութների տեսականին եւ այդպիսին է, շատ ավելի հարմարավետ տեսականի կգտնեք, քան գեղեցիկ, օրինակ Հայաստանյան խանութներում տեսականի շատ ավելի շքեղ եւ ճոխ է, իհարկե ցավոք ինչը չեն կարող ասել որակին, քանի որ այստեղ ամեն ինչ շատ որակով է, եթե այսպես նշված է, որ բնական զամշ է, ուրեմն կասկածել հարկավոր չէ, դա 100%-անոց բնական զամշ է, նույնը բնական կաշի է, անգամ երեխաների սպորտային կոշիկները, չգիտեմ, ուղղակի 1 տարի կարող եք անընդմեջ լվանալ եւ հագնել, տեսեք քո հողաթափերը ինչ գեղեցիկ են, ասես արվեստի գործ լինեն, ես իր արվեցի այս հողաթափերին։ Այ այսպիսի բաներ ենք վերցրեմ Անեի համար, որ ինքը չտանը, զբաղվի ու տարերի վրա աշխատի, տեսեք ես մեկը տարերն է, ես մեկը ինչ-որ այսպես հետաքրքիր բաներ են, ինչ խոսքով որպիսի զբաղվի, հետաքրքրություն ունենա, ինչ-որ մի բան անի, անելու ես լրի վարևս, չէ, քիչը դպրոցի հետ կապված պատմեցի, բայց մի հատ ամենակարևոր բանը մոռացել եմ ես պատմել, չգիտեմ, ծիծաղալու է, ամոթալի է, չգիտեմ ինչ ասեմ, բայց չփոթվել եմ, հիմա ինչ արած, այդպես էլ է պատահում։ Ուրեմն, քանի որ ես արդեն երեխային պետքա վերցնեմ, հա, դասի ժամից տանում եմ տուն, այդ պետքա ինչ-որ գրեմ, ստորագրեմ եւ այլն, որ այս ինչ րոպեից ես վերցրել եմ երեխային, որպեսզի այդ պատասխանատվությունը, հա, հետագա երեխայի իրանց վրա չմնա, այդպես է, չէ, քանի որ դասի ժամին ինչ կատարում են երեխայի հետ, պատասխանատվությունը դպրոցի ուսուցիչների վրա
Ուրեմն հիմա ինձ ասում են գրի անունդ, ժամը, հա, թելադրումա ժամը արագ-արագ, քան որ ես այդ բանից խառնված եմ, չգիտեմ ինչ անեմ, բան լացումա երեխեն, մի խոսքով, ու ինձ ասում են դե գրի անձնագրի տվյալները, մի հատ հուշակեք ինչ տվյալ եմ ես գրում, արագ-արագ բացում եմ դրամապանակս, հանում եմ Հայաստանի իմ ID քարտը, վրայի այդ կոդը, նույնականացման կոդը, արտագրում եմ այդ թղթի վրա։ Արդեն քեսից ես հասկացել եմ, որ ես շատ սխալման եմ անում Հայաստանի ID քարտի վրայի կոդը ինչ կապ ունի Իսպանիայում իմ գրած այդ թղթի վրայի կոդի հետ։ Ամեն դեպքում ես իմ անձնագրի կոդը հաստատ չէի հիշում, դրա համար ցայն չհանեմ, չէ՞ իրանք էլ չհասկացան։ Եվ մտածեցին, ես ինչ-որ ուրիշ մի քարտ ա էլի, որ սենց տվել են ինձ, քանի որ այդ է իրանց ռեզիդենցիայի քարտին նման է, իրանց ռեզիդենցիայի քարտն էլ այդպեսի, մի խոսքով այդպես ծաղացի Զանգերը խոխանջի։ Չնայած նրա, որ հիմա զանգեր լսեցին, բայց այդ զանգերը եկեղեցու զանգերը չեն ու եկեղեցին փակ է ու ես ուշացա։ Բայց կարևոր գործ ունեի եկեղեցի հետ կապված, չգիտեմ, երբի առավոտյան կգամ ամեն դեպքում, տեսնենք, եթե մտածեմ, որ էլի պետք կլինի, անպայման կգամ։ Հիմա կարճ այն մասին, թե ինչի է գալիս եկեղեցի, ուրեմն մենք երբ նոր էինք տեղափոխվել, այսպես շատ վատ դեպք եղավ, բարեբախտաբար, որ ոչ մի այսպես լուրջ դեպք չէր, հա, ինքը կարարված վերջանար, բայց վատ չվերջացավ, էլի բարեբախտաբար, իմ ամուսինը աշխատանքի վայրում ընկել էր բարձր տեղից ու վնասել էր իրան բավականին, բայց բարեբախտաբար դա կոտրվածքներ չէին, հա, այսպես ինչ-որ անդառնալի հետքեր չթողեցին, ու այդ դեպքից հետո, քանի որ այսպես ասած չարից, փորձանքից փրկվել էր, ոչ մի վատ բան չէր եղել, այսպես ստացավ, որ անպայման պետք է մատաղանենք, բայց չգիտեմ ինչի չէր ստացվում այդ պահը, անընդհատ հենց երկարաձգվում էր, չէր ստացվում, դե այստեղ այնպես չի, որ կարող ենք մի քիչ քայլել ու գառ գնել, կամ չգիտեմ թարմ առանց մորթելու ակլոր ձեռք բերել, պետք է բավականին հա այսպես հեռու ճանապարհ անցնես, որ գնես, եւ այլն, մի խոսքով հիմա քանի որ մի քանի օրից ամուսնուս ծնունդն է, որոշեցինք այդ երկու արարողությունները այսպես միասին անել, ու ես վերցրել էի աղը ու ինձ հետ բերել էի եկեղեցի, որպեսզի աղոթեին աղը, հակե եկեղեցին գնացինք տուն, ծեցը չփվեցինք ու գնացինք տուն։ Միշտ երբ որ այս մեծ հատվածը հա փակել լինում, այս ներքևում լինում է մի հատ փոքր այսպես հատված, որ բաց է լինում, բայց հիմա ոնց որ դա էլ է փակ ու ինձ ինչքանով հիշում եմ տևական ժամանակափակ, բայց մի հատ էլ նայենք, չէ փակ է, տեսեք մեծ երկաթի դարպասով փակ է, այնքան սիրուն էր այդ ներքևի հատվածը, ափսոս։ Այսքանով էլ ավարտենք այս վլոգը, հուսով եմ որ հետաքրքիր եղավ, քանի որ գնումների հետ կապված վլոգները միշտ հետաքրքիր են լինում, այսպես մի փոքր էլ մեր առօրյայից խոսեցինք, զրուցեցինք, պատմեցի, հետագայում արդեն սպասեք ծննդյան վլոգների, քանի որ ինչպես միշտ համով բաներ ենք պատրաստելու, տորտիկ ենք թխելու, փորձելու ենք ինչ-որ հետաքրքիր բան անել։ Մի խոսքով այդպես սիրելիներս, ձեզ էստեղ էլ ասեմ ցտեսություն, հուսով եմ որ ձեզ դուր եկավ, հաճույքով դիտեցիք, շնորհակալ եմ որ ձեր թանկագին ժամանակից տրամադրում եք ու դիտում եք իմ վլոգները, սիրում եմ ձեզ բոլորին, անխտիր մնացեք բարյավ ու խաղաղ, ցտեսություն բոլորին սիրելիներս։